Ասպասուշ ադրությունը հատապ տեղեկատվություն ենք ներկայացնում Հայաստանի իշխանական խմբակցությունը բողոքում է ռուսական խաղաղապահ զորքերից իրենց պահվածքի համար։ Հանդիմությունը որևէ ձայն դեռևս չի անել, ինչ կատարվում է Ղարաբաղում, ռուսներն են մեղավոր թե Փաշինյանը, թե Արայիկ Հարությունյանը, հանդիմությունը դեռևս մտածում է։ Մեծապես չի, որ այսօր իշխանությունը դնի քննադատի ռուսներին հրապարակային ուժը բանը փոխելու։ Փաշինյանը ունի Ռուսաստանի Դաշնության նախագահի հեռախոսահամարը, փող զանգի, առանց քննադատելու կանգնեցնեն այդ հայտարարությունը։ Թե չէ քննադատեն, հետո Փաշինյանը կարող է զանգի Պուտինը այլևս չպատասխանի ու Ղարաբաղում ևս մի քանի զոհ ու վիրավոր ավել տանք։ Մենք գիտենք ինչ է նշանակում Ռուսաստանի հետ վատ հարաբերություններ ունենալ կամ փորձել անտեսել Ռուսաստանի կամ խոսել Ռուսաստանի դեմ, դա նշանակում է, որ վերջ Ռուսաստանը քո պետությունը կկործանի, ինչպես այսօր իրենք վարվում են Ուկրաինայի հետ։ Իրենք առանց 1 գրամ խիղճ ունենալու նույն ձև կվարվեն նաև մեզ հետ, եթե այդ առիթը իհարկե ստեղծվի։ Այդ առիթը ստեղծվում է իշխանությունների պահվածքից, եթե իշխանությունը ռուսամետ է, այսինքն ինչ ուզում է լինի, Ռուսաստանի կողքին է և վերջ։ Ռուսաստանին դուր է գալիս նման իշխանությունների հետ աշխատելը, որովհետև ինչ ասեն համաձայնվելու են։ Ռուսաստանին դուր չեն գալիս հեղափոխության իշխանության եկածները։ Շատերն ասում են, որ պատերազմում նման արդյունք, որ ռուսները ցույց տվեցին, այդ վատ արդյունքների մասին է, որ չեկան, չօգնեցին, չփորձեցին 1%-ով գոնե հայկական շահը պաշտպանեն, դա փողոցից իշխանության գալու արդյունքն է եւ այլն։ Ռուսաստանի ղեկավարության համար ըստ էության նշանակություն չունի Հայաստանի ղեկավարն ով է, կարևորը Հայաստանի ղեկավարը շարժվի իրենց գաղափարախոսությամբ եւ շարունակի հարգել Ռուսաստանի ղեկավարությանը եւ ռուսական շահը այնպես, ինչպես որ եղել է միշտ, երբեք դա փոփոխական չի եղել, միշտ էլ Հայաստանի տարբեր իշխանություններ եղել են ռուսական իշխանությունների ստրուկները եւ դա էլ դարձել է պատճառ, որ հիմա եթե ինչ-որ մեկը ոտքի կանգնի ու ասի ռուսները էսպես են, այնպես են, ռուսները միանգամից դրա պատասխանը կտան, դրա պատասխանը Հայաստանը ստանում է մի քանի զոհ տալով ցավոք սրտի, բայց նաեւ Հայաստանը այլ անելիք չունի, Ռուսաստանից հրաժարվելն արդեն բավականաչափ ուշ է, Ռուսաստանից հրաժարվես, հնարավոր է Եվրոպան ու Ամերիկան իրենց մոտ քեզ չընդունեն ու դու դառնաս միայնակ պետություն, Ադրբեջանն ու Թուրքիան կողքից սեղմեն, պետություն չի մնա իհարկե, հայտնվել ենք մի տարածաշրջանում, որտեղ ունենք 2 թշնամի, 2 կողմից թշնամի, այսպիսի բան որևէ տեղ չի եղել, որևէ պետություն այսպիսի վատագույն փորձ չունի, դրա համար Հայաստանը պետք է լինի առավելագույնս խելացի եւ հարցերը փորձի լուծել լիբանագիտական ճանապարհով, հիմա 1-2 ավել կրակոցով Ադրբեջանի հետ հարցեր չեն լուծվելու, Ադրբեջան ինքը այսպես է մտածում, եթե կրակեց, եկան ասեցին, որ մի կրակի ես ինչ հողը կտանք, ես ինչ ճանապարհը կտանք, ինքը չի կրակելու 1 շաբաթ ու էլի սկսելու է կրակել ավելի մեծ հող ու ավելի երկար ճանապարհ ուզելու համար։ Դրա համար պետք է Հայաստանը այդ տալու քաղաքականությունը փոխի։ Եվ այսպես ուշադրություն, Դեն Բիլզերյանը Հայաստանում է, նա աշխարհահռչակ պոկերի արքա է և համարվում է ամերիկահայ միլիարդատեր։ Նա հարցազրույց տվեց և ասեց հետևյալը Լեռնային Ղարաբաղի և հայ-ադրբեջանական կոնֆլիկտի ու պատերազմի մասին։ Տվյալ հարցին ի պատասխան ասեց հետևյալը, որ հույս ունենք շուտով մենք կկարողանանք երկրի երեսից վերացնել Ադրբեջանին։ Նա նաև խոսեց իր ապագա ներդրումների մասին, ասեց, որ մինչև ամառվա վերջ տեղի են ունենալու այդ ներդրումների հիմնական ծրագրի ավարտը ու հասկանալու է, թե ինչ բիզնես պետք է դրվի Հայաստանում։ Ինքը մտածում է, որ Հայաստանում պետք է դրվի այնպիսի բիզնես, որի արտադրությունը նաև պետք է Հայաստանից արտահանվի Ռուսաստան և Եվրոպա, բնականաբար Հայաստանը այդ ամենիչի համար ունի աշխարհագրական շատ լավ դիրք
Որը նաև տալիս է լավ հնարավորություններ Հայաստանին, Բիլզերյանը ասաց հետևյալը, որ պատերազմի ժամանակ ինքը ևս Հայաստանին գումարային օգնություն է տրամադրել 2020 թվականին, և ադրբեջանցների վերաբերյալ էլ իր կարծիքը չի փոխել, նա նաև համարվում է զինվորական, նա Հայաստանի իր առաջին այցով նաև ժամանել էր Լեռնային Ղարաբաղ, այնտեղ մարտական պատրաստության դասեր էր անցկացրել և տարբեր զինատեսակներից կրակներ էր արձակել, ինչը որ ադրբեջանական լրատվականներում իսկական հիստերիայի պատճառ դարձավ, նրանք շեշտում են, որ Հայաստանը դրսից արդեն տերորիստներ է բերում Ադրբեջանին վախեցնելու համար, իհարկե ադրբեջանական մամուլը շատ լավ ծանոթ է, թե ով է Դեն Բիլզերյանը, և իրենք սա լավ հասկանալով նրան տերորիստի անվան տակ ներկայացրել են իրենց հանրությանը, լավ իմանալով, որ այդ հանրությունը ևս օգտվում է համացանցից և շատ լավ տիրապետում են ինֆորմացիային, թե ով է Դեն Բիլզերյանը, նա իր սոցցանցերում ունի միլիոնավոր հետևորդներ, նրան ճանաչում է ամբողջ աշխարհը, ամբողջ աշխարհի հայտնի դեմքերը, հոլիվուդյան աստղերը, և նա լուրջ ազդեցիկ դեմք է համարվում Ամերիկայում, որի հեղինակությունը կարելի է համեմատել նույնիսկ Քիմ Քարդաշյանի հեղինակության հետ։ Ադրբեջանում այս հարցազրույցից հետո լրատվականները պայթեցին, որ Բիլզերյանը ասել էր, Ադրբեջանին պետք է վերացնենք երկրի երեսից, իրականում ադրբեջանցների համար որևէ զարմանալի բան թող չլինի, ադրբեջանցները նույնիսկ երբ այցելել էին երկար տարիներ առաջ գուշակություններով զբաղվող Վանգային, նա ևս ասել էր հետևյալը, որ Ադրբեջանը միևնույն է վերջում կործանվելու է, ջնջվելու է երկրի երեսից, այնպես որ Բիլզերյանը ուղղակի ադրբեջանցներին է հիշեցնում իրենց ճակատագիրը, որով իրենք դատապարտված են, և ինչքան էլ իրենց հզոր ցույց տան Ղարաբաղ գրաված ազգ լինեն, իրենք պետք է հասկանան հետևյալը, որ Ղարաբաղ գրաված ազգերը այլ կերպ են իրենց դրսևորում, Ադրբեջանի ղեկավարությունը շարժվում է ցինիզմի և սպառնալիքների օրակարգով, որը նույնիսկ թույլ չի տալիս բանակցությունները մեկ քայլ առաջ տանել, ամեն ինչ կանգնած է, Ադրբեջանը համարվում է բանակցությունները տապալող միակ բացասական օբյեկտը, Ադրբեջանը չի ուզում բանակցություն, որովհետև եթե չկա բանակցություն, կա նոր պատերազմ, իսկ ինքը եթե ուզում է նոր պատերազմ, ուրեմն վստահ է, որ հաղթելու է, պետքա ցույց տանք Ադրբեջանին, որ ամեն անգամ պետք չի սեփական ուժերի վրա այդքան վստահ լինես։